Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, իսկ սա նշանակում է, որ ուր էլ բրիջ խփես, պատմական, գեղարվեստական և մշակութային մի արժեք դուրս կգա։ Պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայության տնօրեն Վլադիմիր Պողոսյանի նշած թվերը սրա խոսում վկան են։ Մենք ունենք 19,000 հուշարձաններ պետական սեփականություն, որի պահպանությունը իրականացվում է մեր մարզային ծառայությունների 10 մարզային կառույցների և Երևան քաղաքի ծառայության միջոցով։ Մենք ունենք նաև 8 ուրեմն արգելոց ու արգելոց թանգարաններ, դրանք առանձին նորից միավորներ են, որոնք իրականացնում են հուշարձանախմբի պահպանությունը։ Յուրաքանչյուր պահապանի միջինը բաժին է հասնում շուրջ 150 հուշարձանի պահպանություն, և նրանք սահմանված գրաֆիկի համաձայն 5-ից 6 օրը մեկ շրջայցով լինում են հուշարձանների տարածքներում։ Այս տարածքներն ընդգրկված են պետական սեփականություն հանդիսացող և օտարման ոչ ենթակա հուշարձանների ցանկում, և ամեն անգամ ապօրինություն հայտնաբերելիս ծառայությունը դիմում է իրավապահներին։ Ու քանի որ գործ ունենք պետական սեփականություն հանդիսացող գույք հափշտակելու հետ, ոստիկանություն իրականացնում է իր գործառույթն ու համագործակցում պահպանության ծառայության հետ։ Վերջին տարիներս բավականին շատացել են գանձագողության և գանձախոզության դեպքերը։ Ընդհանրապես մի քանի օր առաջ Սյունիքի մարզի Եղվարդ համայնքում տեղի ունեցավ գանձագողության դեպք։ Այս պահի դրությամբ մեր մարզային կառույցի և Սյունիքի ոստիկանության ուրեմն վարչության համատեղ կազմակերպված միջոցառումների շրջանակում բացահայտվեց գանձագողությունը և ամբողջ գողոնը արգրաված է, գտնում է ոստիկանությունում։ Գյուղատեղի շինատեղ հուշարձանն ընդգրկված է պետական սեփականություն հանդիսացող և օտարման ոչ ենթակա հուշարձանների ցանկում։ Տեղեկություններ կային, որ հուշարձանից հանված գտածոները պատրաստվում են վաճառել։ Ոստիկանության կապանի բաժնի աշխատակիցների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներին հետևեցին նաև բացատրական աշխատանքները, և կապանի երկու բնակիչ մարտի 18-ին կամովին հանձնեցին բրոնզե դարյան, մեր թվարկությունից առաջ 2-ից 3 հազարամյակներով թվագրվող 191 արտեֆակտ՝ ձիու արձանիկներ, երախակալ, կրծքազարդեր, բազկակալներ, երոտանի կախազարդեր, աշխատանքային սեպեր, դաշույններ և այլն։ Տեղազնություն կատարվեց հուշարձանի տարածքում, 3 փոս էին փորել և դրանցից մեկում էլ հայտնաբերել գտածոներով կարասը։ Իսկ մարտի 21-ին հետակա բացատրական աշխատանքից հետո նրանցից մեկը ներկայացրեց նաև բրոնզե արձանիկ տղամարդու պատկերով։ Նա հայտարարեց, որ այն քանդել հանել է դեռևս փետրվարին։ Սա այս տարվա առաջին դեպքը չէր։ Փետրվարի 24-ին Արմավիրի մարզի քաղաքատեղի Արգիշտի Խինիլի հուշարձանի տարածքում Արմավիրի մարզի ոստիկանության աշխատակիցների օպերատիվ միջոցառումների արդյունքում հայտնաբերվել և բերման էին ենթարկվել հուշարձանի տարածքում գանձագողությամբ զբաղվող 2 անձինք։ Նրանք քանդելին ուրարտական ժամանակաշրջանի հուշարձանի արևմտյան ամրոցի վերևի շերտը և յուրացրել ուրարտական ժամանակաշրջանի նյութերի խումբ. Սանձի լկամ, ճարմանդներ, զանգակներ, բրոնզե բոժոժներ, ինչպես նաև 12-ից 13-րդ դարերի դրամներ և այլն։ Ինչպես նշում են մասնագետները, ոստիկաններին ներկայացված գողոնը պատմամշակութային արժեք ներկայացնող արտեֆակտներ են։ Չմոռանանք նշել, որ Քրիստոսից առաջ 776 թվականին կառուցված Արգիշտի Խինիլի ուրարտական ամրոցը հանրապետական նշան նշանակության հուշարձան է, ընդգրկված է պետական սեփականություն հանդիսացող և օտարման ոչ ենթակա հուշարձանների ցանկում։ Պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայության տնօրենը գանձագողությունների դեմ պայքարում խիստ կարևորում է իրենց համագործակցությունը ոստիկանության հետ, նշում, որ վերջին տարիներին այն բավական ակտիվացել է։ Այստեղ ավելի քան կարևոր է նաև քաղաքացիների իրավագիտակցությունը, ընկալումը, որ ամեն արտեֆակտի հետ մենք կորցնում ենք մեր պատմության, մեր ինքնության մի մասնիկը։ Մասնագետները հավատացնում են, որ գանձագողերի գտածոների մեծ մասը զարտուղի ճանապարհով հայտնվում է արտասահմանում։ Սրանք իհարկե որոշակի գին ունեն սև շուկայում, բայց ինքնության առումով անգին են։